Բալավիձա Էսկոմ Հայաստանի Հավեճային 3-րդ քաղաքում ներկայացված է լորվա 2017-ի բերքն ու բարիքը։ Ավանդական դարձած այս տոնախմբությունը դարձյալ միավորել է ինչպես լորեցիներին, այնպես էլ մարզում գտնվող հյուրերին։ Լորեցուն վայել հյուրասիրությամբ լիսեղաններին ներկայացվեց ամբողջ տարվա քրտնաջան աշխատանքի պտուղները։ Լորվա գյուղական կոլորիտը քաղաքային ավանդույթներն առաջին անգամ ներկայացվեցին մարզկենտրոնի հրապարակում։ Օրինակ, այս տղաները լավ գիտեն, թե ինչպես են աշխատում լորեցիները, որպեսզի իրենց ցանած պտուղն ավելի որակով լինի ու ավելի համեղ, ինչպես իրենք են ասում, լորվա բոստանն ուրիշ է։ Ցույց ենք տալիս իրալի վերաբերմունք։ Տարվա բերքը շատ լավն էր, հա։ Քիչ էր, բայց մեծ էր։ Կարևորը դա է։ Ինչը որ լորեցին ունի, լորվա հումորը, լորվա ամեն ինչը, ուրիշ ոչ ոք չունի։ Լորվա գաթան ամենահամովն է, տարբերվում է բոլոր գաթաներից։ Մի կողմ տաղավարներ լիսեղաններով, իրար կողքի շարված տանձով, խնձորով, դդումով, խաղողով, բնական մեղրու կարաքով ու պանրով եւ շատ ու շատ այլ բարիքներով։ Մյուս կողմում էլ ներկայացված է գյուղտեխնիկա, որոնց աշխատանքի արդյունքում գյուղացու հոգսերը փոքրինչ էլ տանում են։ Բերքի տոնին ներկայացված է նաեւ մարզում գործող ֆերմերային տնտեսությունները։ Օրինակ, այս ֆերմերային տնտեսության կողմից ներկայացված կովերի կատնատվությունը տարեկան 7000-ից ավելի լիտր է կազմում։ Մեր ֆերման Միկյանով արդեն բերք է Հայաստանի համար, որովհետև լուբոյ գյուղացի բոլոր կան ու սկսեն զարգանալը, կատով, մասով, կերերով։ Գյուղացիներն ասում են, ստացվածից չեն բողոքում, պիտի հյուրասիրես, որ հաջորդ տարի բերքն ավելի առատ լինի, նաև պիտի գոհանաց, որ բնությունն էլ այնքան տա, որ իր տվածից գյուղացին էլ գոհանա։ Գյուղացու համար կարևոր այն է, որ իր արտադրանքը հանի բերի այստեղ, որ տեսնեն ինչ են արտադրում, կարողանա իրացնի։ Այդքան էլ գոհ չենք, բայց նորմալ է, մեր ձմեռվա ուտելու հարցը լուծված է։ Վաճառքի բաներ չունենք, բայց կարելի ասել նորմալ է։ Մենք ինչպես միշտ այս տարի եւս Բերքի տոնի եկել ենք նախ մեծ տրամադրությամբ, շատ մեծ ոգևորությամբ ու առած սեղաններով։ Այս տարի մենք բերել ենք մեր սպիտակի ջերմոցի արտադրանքը, BioLife-ի արտադրանքը, ներկայացել ենք թեժ կրակ ապրանքանիշի հացերով, հացաբուլ կեղենով, շատ համեղ։ Ունենք հետաքրքիր զարդարված գեղեցիկ մեր մրգերը, մեր բանջարեղենները, ուտելիքներ ունենք շատ, ավանդական մեր չիրը, մեր փախլավան, մեր ավելուկը, ձուկը, ու ունենք շատ հետաքրքիր ղափամա էլ ունենք։ Այս տարի, քանի որ կարկուտը խփեց Բերքի, մեզ համար սպիտակցների համար մի քիչ այդ թեման ցավոտ էր եւ որոշեցինք ավելի հետաքրքիր ներկայանալ։ Այս տարի որոշեցինք, որ մեր խնձորին ու կարկուտ խնձորին ու տանձին մի քիչ կարկուտը խփելա, նրանք ճիշտ է մի քիչ նեղացած էին, բայց ամեն դեպքում համաձայնվեցին գալ մեզ այդ Բերքի տը։ Բերքի տոնի ներկա գյուղնախարարը հասցրեց նկատի լորեցու հյուրասիրությունը, նշում է, որ մեծ տպավորություն է ստացել լորվա Բերքի տոնի։ Նախ շատ ուրախ եմ մասնակցելու Բերքի տոնին։ Երկրորդը շատ առատություն տեսան լորվա մարզում, ոնց որ եւ մեր բոլոր մարզերում, որտեղ ամեն ինչը աճեցնում են, ամեն ինչը արտադրում են եւ շատ մեծ սիրով ներկայացնում են։ Այսօր բոլորին բերքու բարիք եւ առատ տարի ենք մաղթում։ Լորեցիները նաեւ հյուրասիրությամբ են աճում։ Իհարկե, իհարկե։ Ինչ որ բան փորձեցիք ու առավել համը պատմեց լորվա մասին։ Ամենակարևորը պատմեց ժողովուրդը իր մասին, լորեցիները իրենք իրենց մասին պատմեցին։ Բերքի տոնը մարզի հրապարակ բերելու նպատակն այն է, որ զուգահեռ նաեւ առևտուր կազմակերպվի, ինչից կշահի ինչպես լորեցին, այնպես էլ քաղաքացին, ընդգծում է մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Նպատակը հենց դա է, որ մենք կարողանանք զուգահեռ նաեւ առևտուր կազմակերպել, որովհետև նպատակը նաև որ շուկայական գներից ավելի էժան գյուղ մթերք արտադրողը կարողանա իր արտադրանքը վաճառել։ Ավանդական Բերքի տոնը նաև հաշվետվություն է, որը սեղանին դնում է յուղացու ամբողջ տարվա քրտնաջան աշխատանքն ու այն ցուցանիշները, որոնք կամ գոհացնում են, կամ էլ ոչ այնքան։ Արթուր Նալբանդյանի խոսքով եղանակային պայմաններն այս տարվա Բերքի ցուցանիշներից դժգոհելու առիթ են տվել։ Ցած տարվա աշնանացանի, որ ծրտահարվեց, եւ այս տարվա երաշտի հետ։ Հիմա դեռ ամբողջական բերքը
չենք ամփոփել, ինչքան բերք ենք ստացել, համենայն դեպս պետք է ասեմ, որ նախորդ տարվա ցուցանիշները մենք ցավոք սրտի չենք կարողանալու գերազանցենք։ Գյուղատնտեսության նախարարը, մարզի ղեկավարն ու գուգարած թեմի առաջնորդը շրջեցին տաղավարներով, համտեսելով Լորեցու խոհանոցի ուտեստներից ու օգտվելով բերք ու բարիքից։ Բերքի տոնի ներկայացված են ոչ միայն ստացված բերքն ու բարիքը, նաև մշակույթը լորվա աշխարհի։ Սա էլ մի յուրօրինակ կոլորիտային ստուգատես է, որը և ամփոփում է տարվա բերքն ու բարիքը, և ներկանալի դարձնում լորվա սար ու ձորում ստացվող բերքը։ Թի մեկ նախապայմանը կամ հնարավորությունը, որ պետք է ունենա յուրաքանչյուր ազգ ժողովուրդ, խաղաղություն, ապա խաղաղությունը ինքնիստինքյան վերածում է աշխատանքի, աշխատանքով ձեռք ենք բերում այն ամեն բարիք, որ կա այսօր մեր առջևում Լեցուն։ Բերքի տոն 2017-ին պաստարցան նաև մարզի լավագույն համայնք, լավագույն կազմակերպություն, լավագույն մեղվաբույծ և այլ անվանակարգերում հաղթողների անունները։ Վերջիններս էլ պարգևատրվեցին պատվոգրերով ու նվերներով մարզի ղեկավարի և գյուղատնտեսության նախարության կողմից։ Բերքի տոնն ու ստեղծված միջավայրը ոգևորել էր ինչպես երեխաներին, այնպես էլ մեծերին, հայքի հրապարակն ամբողջացնելով Լորեցու բարբառն ու լորվա կոլորիտը ևս մեկ անգամ փաստեց այն, որ ամեն մարդ պետք է գա դբա լավը։ Այսպիսով ևս մեկ պատմություն դարձավ ավանդական բերքի տոն տոնակատարությունը, թողնելով իր հիշողություններն ինչպես լորեցիների, այնպես էլ Լոռիում գտնվող հյուրերի համար։ Անետ Կապետյան, Նորեն Ավաքյան, Մոլորակ։ Մուրացի դարձավ ավանդական բերքի տոն տոնակատարությունը, թողնելով իր հիշողությունները, ինչպես լորեցիների, այնպես էլ Լոռիում գտնվող հյուրերի համար։